Բարելույցներ։ Միացյալ Նահանգներու Արևմտյան թեմի ազգային հրաշորդարանի եկեղեցին հայկական գիրակնորյա կրոնական ծրագիրը կսկսենք ներունական աղոթքով։ Եվ թող մեզ սպարտիս մեզ, որպես եմ մեր թող մերոց պարտապանաս, եմ մի տան եմ զեզի կործություն, այմ մրի այս մեզ ուշարե, զիքոր է կարծություն զրեզում Ուն գնդրենք Սան Ֆրանսիսկոյի Սուրբ Գրիգոր Լուսավորիչի եկեղեցու հոգևոր հովիվ հոգեշնոր Տեր Բարույր Վարդավետ Չերնեզյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը։ Խանուխոր և որդվո և օգուին սրբո ամեն։ Ահա վասիկ մեծ բակի գիրագիներու շխտան գաբրինք բոլորս և այս գիրագի մեր եկեղեցու հայրենուն համացայն գոչված այդադավորի գիրագի։ Այս գիրագի գուկա այն բակուտեն են, երբ Հիսուս արագ մխոսեցա բոլորին, ասելով, «Քաղաքի մեջ այրի գին մգար, որ թադավորին գերտար, իր իրավունքը պաշտպանելով գսեր, իմ իրավունքս պաշտպանե իմ հագարագործես»։ Սակայն թադավորը կարևորություն չէր դար, որովհետև հավանաբար այրի գինը անպաշտպան էր։ Սակայն այնքան այրի գինը գպաշտպաներ առանց վստահելու, առանց վհատելու, առանց հուսահատելու թադավորեն, որ մթադավորը գսե, ես ոչ Աստծուս մեկը վախնամ և ոչ այլ մարդոց մեկը անուշնամ, սակայն որովհետև այս այրի գինը զիսկան հանգստացնե, դեսնեմ իր թադավորմեսի ալ ինձիճան հանգստացնե։ Եվ Հիսուս արագը գավարդե հետևյալ խոսքերով. Թադավորը ինձի կսե, արդյոք Աստված որքան կհամբերե իր ընդլյալներուն գրած անիրավություններուն պաշտպանելու համար։ Եվ վստահ եղեք անմիջապես ան իր ժողովրդին, իր ընդլյալներուն իրավունքը պիտի պաշտպանե։ Այս վաղության մեջ մենք մեզ կգտնենք այրի գնոջներին մեջ։ Այրի գինը մենք ենք, երբ աթամին բաճարով, աթամին կործած անհնազատության բաճարով, գործնծուցած ենք Աստծո անմիջական ներկայության գտնվելու և իր փառքը վայելելու շնորհքը։ Եվ այդ բաճարով մեզ բակի ընթացքին խորանը փակ կգտնենք, հիշելու համար, որ աթամ և Եվան, ինչպես գործնցնելով այդ շնորհքը, չգրցան Աստծո անմիջական ներկայության մեջ մնալ։ Եվ այդ մեղքին, այդ անհնազատության պատճառով մարդը ապրեցավ հիվանդություն, չարչարան, նեղություններ, կյանքի բնական դժվարություններ և փորձել կյանքը խաղաղությամբ, հանգստությամբ ապրելու։ Սակայն արդեն ես ինքնին մարդը այդ բոլորը իր մեջ կապրեր, թե արդյոք որքան այս կյանքի անիրավությունը պիտի ապրեր, արդյոք որքան մեղքի և մահվան հետևանքները պիտի գրեր։ Աստված ոչ թե միայն լսեց մարդուն, ոչ թե միայն լսեց այրի գնոջ, այլ ինք երկիքեն երկիր իջավ։ Ինք ապրեցավ մարդոց ապրած բոլոր դժվարությունները, ինք անարքան կդավ իրիս ստեղծածները, որպեսի մարդուն ասե, ահա վասիկ, քու աղոտքի խտրանքը բադասխանվեցավ իմ քալովս, և ես քու կյանքեն պիտի չնչեմ ամեն տեսակի անիրավություն, նեղություն, դժվարություն, և քեզի նոր կյանքը պիտի տամ։ Եվ մենք Քրիստոսի հարությամբ ունեցանք նոր կյանքը, ունեցանք Քրիստոսի սերը, ըսկացինք Աստծո սերը մեր մեջ, և Աստծո շնորհքը գուտա մեզի այն ուժը, որ մենք կարենանք մեր հագարագորդեն անիրավությունները գրել և հաղթել Քրիստոսի սիրով։ Սակայն
Հիսուս գուզե, որ մենք այրի գնոջ օրինակով անդադար ահոտենք, անդադար խնդրենք թադավորեն, որ ոչ է մի է արդարությամբ մոդենա և թադե այս աշխարը, և մեզ, այլ կտությամբ, իր ողորմությամբ, իր սիրով նայի մեզի։ Եթե անասպած, անխիրջ թադավորմը լսեց այրի գնոջ, խնդրանքը, բաղադանքը, անհուսահատ աղոտները, հապա որ կամ մեր երկնավոր հայրը, մեր հայրը Աստված, բիրի լսե մեր աղոտները, և մեզ մեր հագարագորդեն բիրի բաշխանե։ Հետևաբար, մենք կսորվինք այրի գնոչմեն, որ պետք է անդադար աղոտենք, ոչ թե որովհետև Աստված մեզ մեկը սպասե, որ անդադար աղոտենք, այլ գուզե ցույց տալ, որ մենք տեսնենք, թե իրեն գադարյալ վստահություն ունենք, գադարյալ սեր ունենք, գադարյալ գավազություն ունենք իբրև մեր հայրը, որում փառքը միշտ օրհնյալ է, միշտ փառավորյալ է մեր աղոթներով և մեր գործերով, հավիտյանս հավիտենից, ամեն։
Հաղորդենք լուրեր ասկային հրաշտորդարանի կործունեհետեն են։ Մեր եգեղեցվոտ դոնացույցին համացայն 3 շապատ 10 մարդ 2018 են դոններ վասըն Քրիստոնեական հավատքի նահադակված 40 զինվորներում, որոնք ճանցված են 40 մանգունք անունով, որոնց բարեխոսության գտիմեն հավատացյալները աղոտքով։ Այս առիթով Օրենջ քաունթիի Սրբոց Քարասի Սմանգանցի եգեղեցուին այսօր գիրակի 11 մարդին պիտի դոնե իր անվանագործության օրը։ Թեմիս պարեխնամ առաջնորդ պարսաշնոր դեր մուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյան Սուրբ Պալարակ պիտի մատուցե, պիտի ուղե նահատակներու անսասան հավատքեն պխող պատկամը, իսկ հավարդ Սուրբ Պալարակին Ղուգասյան սրահի մեջ պիտի գադարե մատաղորդնեք։ Հովանավորդյամբ առաջնորդ Սրբ Պազարին և գազմագերբությամբ ասկային առաջնորդարանի մշակութային տասճերակճական հասնախումբին 5-7-15 մարդ 2018-ի երեկոյան ժամը 7-ին ասկային հրաշտորդարանի դիկրան և զարոհի դեր Ղազարյան սրահի մեջ դեղի պիտի ունենա տասախոսական երեկո հայր եկեղեցին 3 և այսօր թեմայով։ Պիտի տասախոսի առաջնորդական փոխանորդ Քերաբադիվ դերթորքում ծայրակյուն Վարդավետ Դոնոյան։ Մուտքը ազատ է, դեղի պիտի ունենա քիղարվեստական հայտակիր և բացառիկ հյուրասիրություն։ Ասկային Ռոզ և Ալեք Փիլիպոս Վարժանի 8-րդ գարկի աշակերտները 5-7-8 մարտ 2017-ի կեսօրին ընկերակցությամբ իրենց դասերակներուն այցելեցին ասկային առաջնորդարան, հյուրընկալվեցան Թեմիս Պարեխնամ առաջնորդ Սրբազանին կողմէ և իրենց երկով, ասմունքով ու նվակներով վերանորոգեցին մեր եկեղեցվո ուտարավոր հայ մշակույթին հանդեպ հավատարմության ուխտը։ Հետևինք այցելութեն են քաղված բաժիններով։ Thank you.
մնաց, որովհետև դու նա ես, ում խաղության համար սովում են առանց կասկածելու, որովհետև դու նա ես, ում համար կրվի են ելնում առանց հրամանի, որին ասում են միակ, կարոտում են հերվից, ու կարոտից արտասում են օտար սրճարաններում, և չգիտես թե ուր լողացող նավերի վրա։ Նորդարան այցելել և ներգայացնել հայ մշակույթեն բադարիքներ, արդասանություն, խոսք, երկ և երաժշտություն, որ ցերամեմորիա դյանքին մեծ բաժին է դնաց մշակերտներ։ Եվ ըստ այն, որ այդ խոր հավատքն ունի ցերասկային բացկանելության և հայրենասիրության։ Եվ այդ մեկը ամեն օր կփաստեք և անշուշտ նաև սրբազան հայրը մոդիգեն կհետաքրքրվի, եթե նույնիսկ ֆիզիկապես ամեն օր թբրոցել ներս չէ, բայց մենք վստահ ենք, որ սրբազան հայրը միշտ հետաքրքրված է և միշտ ուրախացած է, հպարտացած է ծեր բացկանելությամբ, ծեր գեցվածքով և ինչու՞ չէ նաև մշակույթի հանդեպ, հայ մշակույթի հանդեպ ծեր ունեցած սիրույն և հետաքրքրության։ Ես Մարկ Ուդամաստուձո, այս գեղեցիկ Փարիթին համար և ամբողջ սրտով, ամբողջ հոգիով կխնդրեմ Աստուծմե, որ ձեզ մի յուրաքանչյուրը օրհն է և իր բավարարության ներքևառն է, որպեսզի ձեր ստացած հասարակությունը իբրև զենք և զրահ տու գսկելու, և ինչ աստեցություններ ար որոնլան դուրսը այսօր գամավակային դուք պաշտպանված լինաք, և այդ պաշտպանված զենք ու զրահը ձեր ունեցած հավատքն է, ձեր ստացած գրթությունն է, ձեր ստացած հաստիարակությունն է,
ցեր ամբարած գիտելիք ներ մեր մշակութային ժառանգությանց եւ հարստությանց նկատմամբ, որոնք պիտի ցեզ զինեն եւ ցեզ պիտի գոփեն եւ միաժամանակ ոե մեկ դարբեր աստեցություներով դիմաց ցեզ պիտի չտրուցեն եւ ցեզ պիտի չտեղարացեն։ Թուք առավել եւս պիտի սպառազինվիք եւ զորանաք, որովհետեւ թուք ցեր ուխտը ամեն անգամ գնորոքեք եւ նոր գիտելիք ամբարեք եւ այսպեսի հավաքներու ընթացքին Երբ այս թեմեն կհայտարարեք, որ ուխտի վերանորոգության առիթ է հանդեպ մեր ավատքին, հանդեպ մեր ազգային ավանդություններում և սրբություններում, կնշանակե, որ դուք լավապես ամբարած լարուցեք գիտելիքները, ցեր զինվազության պաշտպանված կերպով գնային ավագային։ Մանավանդ այս տարի, երբ Հայաստանի Հանրապետության հարյուրամյակն է, որ մենք միասնաբար գնահատենք, այն հերոսները, որոնք գերեցին մեր անկախությունը, իրենց կյանքի քնով ամեն ժողովրդին հանձնել ինչպես անցյալի քարերում մեր հավատքի եւ մեր աշխության եւ ինքնության համար ճակատամարտներ պատերազմներ մղված են, որովհետեւ մենք այսօր իբրև հայ ժողովրդի զավակներու եւ իբրև հավատավոր ժառանգորդներու մեր նախնիկներու այսօր հայերեն խոսին, հայերեն գարթան, հայերեն քրենք եւ հավարդությամբ ասենք, որ հավատարիմ ժառանգորդներ ենք մեր հայրերը եւ մեր ուխտը կվերանորոգենք այս պատմական դարետարձմն առիթով, ինչպիսին է Հայաստանի Հանրապետության հարյուրամյակը մեր հայրենիքի հանդեպ ունեցած սիրով եւ նվիրվածությամբ, մեր հայրենասիրական ոգիով եւ անոնցմե մեր ժառանգած ավանդով, մենք պիտի շարունակենք մեր հայրենիքը եւ հայկականությունը եւ ինչ արարան պայմաններն բարակաները եւ ասեցությունները դուրսի, մենք պատնեշի վրա մնալով ավագային պիտի լան մեր այս քաղուտի, մեր ժողովրդի հայության ղեկավարները։ Չորեքշաբթի 7 մարտ 2018-ի մեծ մահոց միջինքի օրը առաջնորդ սրբազանը հանդիսավետեց Մոնտեբելոյի Սուրբ Խաչմար դաջարի արևակալի արարողության, ապա նաև նախաքահեց Սիգրեցու Դիկնաց Միության կողմէ կազմակերպված միջինքի ճաշկերույթին։ Առաջնորդ սրբազանին աղոթագից էին Սիգրեցու հոգևոր դեսուչը Քերաբադիվ Դերմիրոն Ձայրակյան Վարդապետ Ազնիկյան, հոգևոր հովիվ արժանապատիվ Դեր Աշոտ Քահանա Քամբուրյան եւ արժանապատիվ Դեր Խորեն Քահանա Բաբոշյան։ Ներգա է Սուրբ Խաչմար դաջարի Դիկնաց օժանդակ մարմնի անդամներ, ասկային Մեսրոբյան վարժանի դնորեն Դիար Թավիթ Ղուգասյանն ու երկրորդականի աշակերտներ, Եգրեթվո ժողովականության անդամներ եւ հավատացյալներ։ Պատկամի մեջ առաջնորդ սրբազան հայրը առաջին հերթին ողջունեց ներգա աշակերտները, հավատացյալներն ու Սուրբ Խաչմար դաջարի ընտանիքի անդամները։ Անհրավիրեց ներգաները խորհրդածելու մեծ Բաքի պատկամներու մասին եւ նշեց. Այսօր մեր եկեղեցին մեզի գիշեցնե, որ մեր հոգեոր ճանապարհորդության մեջ մենք հասած ենք կես ճամփան։ Այսինքն հիշեցումն է մեզ, որևէ մեծ բանը սկսավ ինչ մտածումներ ունեցանք, ինչ հոգևոր ապրումներով, ինչ խոստումներ տվինք նախ մենք մեզի, բայց մանավանդ Աստուծո Հայաստանին դիմաց, եւ երբ այդ ճանապարհին գեսն ենք հասած, առիթ կդրի մեզի մտածելու, որ մեր խոստումի մեջ ոչ հավատարիմ մնացինք։ Եվ եթե երբեք հավատարիմ մնացինք, այս երկրորդ գեսնալ վերանորոգված հոգիով
ավելի զորացած եւ ավելի բրգված սրտով եւ մտքով պիտի շարունակենք որպեսզի հասնենք Սուրբ Հարության տոնին։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս իր լեռան քարոզին մեջ մեզի փանալին տվավ մեծ պահքի։ Եվ խոսեցավ կարևոր բաներու մասին, որ մարդոց կյանքի մեջ հիմնական են։ Խոսեցավ աղոթելու մասին, խոսեցավ բարեկորզության մասին, ողորմածության մասին, քթասրդության մասին, խոսեցավ ծոմաբահության մասին, եւ որ աղոթքի մասին խոսեցավ, ասավ, որ եւ որ գաղոթեք, թուք ձեր հոգիներու մեջ ամփոփեցեք եւ մարդոց դվաբերու համար մի աղոթեք, այլ թուք եւ Աստված ձեր հոգեւոր խոստովանանքի, ձեր խոստովանանքի բահը հաղորդական բահին վերածեցեք, ձեր սրդերը փացեք Աստուծո, խոստովանեցեք Աստուծո ձեր մեղքերը եւ Աստուծմե ներում շնորհեք։ Հետեւաբար այս մաղթանքներով ես գաղութեմ Աստված, որ մեծ պահոց այս միջինքը նաև մեզի համար լավ վերանորոգության, ինչ բան որ չէին գրած մինչև այսօր, արդնության եւ նոր դարձի ժամանակն է, որ հարուցյալ Քրիստոսի երաշապար հարություն միասնաբար դիմավորենք այժմ եւ միշտ հավիտյանս հավիտենից։ Արարողութենեն ետ իղեցվո դիկնած միությունը գազմագերբած էր բահքի ճաշերով ընդունելությունը։ Արաշնոր սրբազանը գադարեց սեղաններու օրհնությունը։ Բարի Քալոստի խոսք արդասանեց դիկնած միության ադենաբեդուհին դիգին Ամալիան Նրանյան։ Մեսրոբյան Վարժանի աշակերտները պատրաստած էին դոհմիկ քիղարվեստական հայդակիրմը, անոնք ասկակրական և միջինքի նվիրված երգերով, բարերով և ասմուկներով ջոխացուցին մթնոլորդը։ Բակման իր խոսքին մեջ հրաշնորհ սրբազանը քննադատեց տիկնած միությունը ու աշակերտները, ապա անգամ ևս անդրադարձավ միջինքի ու մեզ բակի խորհուրդներուն և մաղթեց, որ հարաճիգա շաբաթները ըլլան Սուրբ Հարության տոնին հոգեբես պատրաստության շրջանմը։ Արաշնորհ սրբազանը 3/7/6 մարտ 2018-ի հետ միջօրեին ասկայն նարաշնորհթարանի Սյուլահյան տալիջի մեջ ընդունեց այցելությունը Լիբանանի զբոսաշրջության նախարար Դիար Ավեդիս Կիդանյանի, որ Հյուսիսային Ամերիկայի շարք մհամայքներ այցելության ձրին մեջ երորյա այցելության համար Լոս Անջելես կգտնվեր և դերեկություններ կդրամատրեր Լիբանանի խորհրդարանական հարաճիգա ընդրություններու մասին։ Անոր կընկերանար հայ թադի ծառայողներեն Դիար Քարեկին Խանջյան։ Հանդիպումին ներկա եղան առաջնորդական փոխանորդ Քերաբադիր դերթորքում ծայրակյուն Վարդավետ Դոնոյան, ասկային կենտրոնական վարչության անդամներեն Դիար Գայձակ Զեթլյան, ասկային վարչության ադենաբեդ Դիար Վահե Հովագիմյան և քանցաբահ Դիար Ավոկ Քեշիշյան։ Փոխատար ծանոթացում է ետկարաշնորհ սրբազանը հագիշ ջեղեկություններ դվավ մեր թեմի մեջ հարաճիգա ընդրությանց հերանգարով վերջին դարիներու աշխատանքներու մասին,
որոք մեկնագետ եւ ուղեցուց ունեցած էին Սուրբ Աթորիս քահագալ նորին Սուրբ Պոզություն դերդեր Արամարաչին Գաթողիկոսի եւ այլ համայնքներու բեդերու միջև դեղի ունեցած հաղորդակցությունները։ Դիար Գիդանյան ընտանուրքի ձերու մեջ սակայն սպարիչ կերպով լուսապանություն տվավ Լիբանանի մեջ հարաճիգան Մայեսի սկիզբը նախադեսված երեսփոխանական ընդրություններով մասին, ընդգծելով, որ արդերի քվեարգողները առաջին անգամ լալով իրավունք պիտի ունենան ընդրուրջած մասնակցելու հերագագարկով։ Ընդգծվեցավ քվեարգության մեծաթիվ մասնակցության հրամայականը, նկատի ունենալով, որ հայությունը միշտ բարդաճանաչ եղած է Լիբանանի նկատմամբ իր բարդագանությանց և քաղաքացիական իրավունքներու պաշտպանության մեջ։ Հյուրնախարարը ընդհանուր դեղեցություններ հաղորդեց նաև Լիբանանի ապրած զարգացումներու մասին, հույս հայտնելով, որ շրջանի դակնապները ընդանան թեպի լուծում, որ մեյը թե Լիբանանի և թե Թրացի երկիներու մեջ պիտի բացվի փարգավաճման առիթներ։ Աննաև լուսապանություններ տվավ նոր խորհրդարանի մեջ հայ ներգրավվածիչներու հավանական թիվերու մասին և խմբավորումներու հետ ընդրական գործակցության մասին, որոնք ընդհանուր առմամբ ստեղծած են հայության համար նպաստավոր ընթացք։ Ինչ կվերապերի Լոս Անջելեսի մեջ քվեարգողներուն, Լիբանանի հիբադոսարանը հաճուկ միջոցառումներ պիտի որդեգրե դյուրացնելու համար քվեարգությունը։ Ռաժեշտին առաջ առաջնորդ սրբազանը հյուր նախարարին ծանոթացուց առաջնորդանանի դարբեր բաժանմունքները։ Հոմի Հոլիվուդի մայր մասնաճյուղը գիրագի 4 մարտ 2018-ի հետ միջգորեին Սուրբ Կարապետ Մարդ Եկեղեցվո Կարապետյան սրահի մեջ դոնեց իր հիմնադրության 100-երորդ դարետարձը, որ առիթմ եղավ ընդհանուր պատկերացում ունենալու անոր ժողովրդանվեր ու հայրանաշեն մեկ տարյան ծառայություններու մասին։ Առաջնորդ սրբազանը գողքին ունենալով արժանապատիվ դեր Վիգեն Ավակյանա Վասիլյանը ներկա եղավ հանդիսության և ուղեց իր օրհնության ու գնահատանքի խոսքը։ Բացման խոսքը արդասանեց ու հայտակիրը վարեց Մայդա Շահինյան։ Հոմենտմենի Լոս Անջելեսի մասնաճյուղի սկաուտները գադարեցին դրոշակի արարողությունը, որ մի հետ մասնաճյուղի շապատորյա վարժանի աշակերտները երկեցին Միացյալ Նահանգներու և Հայաստանի քայլերկները։ Մասնաճյուղի անունով բարի քալուստի խոսք արդասանեց վարչության ադենաբեդուհին Դիգին Մարգո Սերոպյան, իսկ Հոլիվուդի քարեքին Նշտե Գոմդեյոթյան անունով խոսք արդասանեց Դիգին Զովիկ Խազարյան։ Հանուն հոմի շրջանային վարչության քննադատի խոսք արդասանեց Տիգին Արշո Ավակյան, գլխավոր բանախոսներ դոկտոր Հասմիկ Բարան։ Հայդակիր ուներ քաղարվեստական ջոխ բաժին, ցուցադրվեցավ մասնաճյուղի պատմությունը ուրվագծող դեսայերիզմը, երկերով, բարերով ու նվակով մասնակցություն բերին Սալփի և Սոսի Քերքոնյան, Տիգին Հեղինե Հարբոյան, Տաշնագի ընկերակցությամբ Լենա Թյուֆենկյանի և հոմի Մարիա Պոստոյան Մանգամսուրի ու մասնաճյուղի շապատորյա վարժանի աշակերտները։ Իր քննադատի խոսքի մեջ առաջնորդ սրբազանը ողջունեց և շնորհավորեց մասնաճյուղի վարչությունն ու անդամները, ինչպես նաև կենտրոնական և շրջանային վարչությունները, մաղթելով, որ մասնաճյուղի ժողովրդանավերը ու հայրենաշին արակելությունը շարունակվի անսասան։ Անհիշեցուց, որ մեր թեմի մեջ իր ծառայության առաջին օրերեն ի վեր ականատես վգան եղած է անոր ժողովրդանվեր գրթանպաստ ու հայրենաշեն քորձին, որ մատուցված է մեր քաղուցի զավակներուն ու Հայաստանին, Արցախին ու Չավախքին, հավատարիմ մնալով հոմագանի ուխտին։ Անոր ծառայությունները պալասան դրամատրած են հիվանդին, նեցուկ կարիքավոր ընտանիքին և ուսանողին։ Մայր մասնաճյուղի ցերքը գադարած է մարդասիրական և բարեսիրական հսկա քործ, բարիք պաշխած մեր քաղուտի թե հայրենի ժողովուրդին։ Վերջապես առաջնորդ սրբազանը օրհնեց հիշատակը մասնաճյուղի հիմնադիրներուն և վաստակը անոնց քորձի շարնագող նվիրյալներուն։ Հանդիսությունը ավարտին հասավ Դերբոր Բահբանիչով և Գիլիգիայով զոր գադարեց Հովանես Բալյան։ Ներկաները վարչության հյուրասիրությունը վայելեցին Գողքի հայ գետրոնի մեջ։ Ամերիկայի հայ ավետարանչական ընկերակցության հիմնադրության 10-րդ արտարձին արդիվ լարկ երաժշտական հիմնարկը գիրագի 4 մարտ 2018-ի երեկոյան Պասադենայի Ambassador սրահի մեջ կազմակերպած էր երաժշտական հատուկ ցերնարկումը գործակցությամբ հիշյալ ընկերակցության։ Առաջնորդ սրբազանը ներկա եղավ Բեթովենեն և Բրուկներեն դասական երկու գլուխ գործոստներ Փեմ հանող երեկոյին։ ներկա էին ազգային վարչության ադենաբեդ Դիար Վահե Հովագիմյան, հայ արաքելական, կաթողիկե և ավետարանական համայնքներու և մեր քաղուտի գազմագերբությանց ու միությանց ներգրավվածիչներ և մեծ թիվով երաժշտասերներ։ Առաջնորդ սրբազանը շնորհավորեց ավետարանական համայնքի պատասխանատուները և մաղթեց քրիստոնեավանդ արաքելության ու հայ ժողովրդի ծառայության շարունակումը։
Ինչպես հաղորդեցինք, շաբաթ 24 փետրվար 2018-ին հովանավորությամբ առաջնորդ սրբազանին եւ գազմագերբությամբ ազգային վարժարաններով խնամակալ մարմնին դեղի ունեցավ միջ դպրոցական ասմունքի դարեգան 5-րդ մրցումը, որ նվիրված էր Հայաստանի Հանրապետության 100-ամյակին։ Մրցումին մասնակցեցան մեր թեմի մեջ գործող հայկական վարժարանների աշակերտներ եւ դեղի ունեցավ հայ ավետարանական Մերդինյան վարժարանի սրահի մեջ։ Մրցանակապաշխումը դեղի վիդյուները 3/7/13 մարտին ասկային առաջնորդարանի մեջ։ Այժմ կներկայացնենք աշակերտական մրցումեն քաղված բաժիններ։ Վայրի աղավին, գուրց կվիրավոր, ընգել էր մենակ աղբյուրի եզրին, ձորում էր շիտ, շիտ, արյունը փոսոր, մերնում էր, աչկը չրի էր ազին, քնքուշ պարիգը տեսավ թագահար, մենով աղավնուն ու խոսեց այսպես. Դուրից անիչ որ թանգ է քեզ համար, այն թանգաքինը յանք տամ իսկույն քեզ, մենով աղավնի խորում է ասինք, այն թանգաքինը յանքն է անվաճար, ախ, ծարում է ինձ աղբյուրի ոգին, էհ թո լինի դուր և նորից ար։ Հայաստանում անկախություն հռչակվեց, անկախության թրոշը վեր ծանեց, ամենուրեք բարձվեցին երանքույն, գարմիր, գաբույտ նարնչակույն, Հայաստան, Հայաստան, հավաքական մեր հայացքի ավաստան, Հայաստան, Հայաստան, անգախ լինես Հավիրյան, ազատությունը կյանքեն քերացած է, անկասկած, ճշմարտությանի խնդիր մահը կյանք է առավել, այսպես պահել մարդիրոս ցեղից արյունով կնքված, գրդական օրհնյալ ու անանց անհաղ թոքի նշողավել։ Ցեղը սակայն Աստուծո առջև ուխեց անպայման, ամեն հրոմ պաշտպանել ազատությունը խղճի։ Երբ չի մնում, երբ փուճա, խեն ձերն են կտրում հնար, այսպես ձագեց, արեքակեց, սրտարաբադի մարդը մեծ, զանքեր, ողանչեր, սրբազան քաչերին գանչեր, այս արդար բադից սերունդ նև թուքցեր ճանաչեր, սրդարաբադից։ Ես քեզ սիրում եմ, սիրում հայրենիս, ոչ միայն որ դու սիրում ես այդքան, ոչ միայն որ դու ինչպես մի փյունիկ հառնել ես նորից ոթերից մահվան, ոչ միայն որ դու միակն ես եղել, միակն ես բոլոր հայերի համար, ոչ միայն որ դու մեծ ու հուսավոր անուններ ունես մեր փակի համար, որտեղից եղան նոր վերայներ, Զեյթունից, Վանից, Թեխանասոնից, հայոց արյունը որ քուն է մտել ձեր երակներում արթնցավ նորից, ձեզ հետ ձեր վատանքն ու ձեր մահն առած, եկել եք տղեր սովի պես ահեղ, ձեր լրությունը ամպրոպիշ առաջ, ձեր լրությունը շանթ է խելահեղ, որտեղից ելար, որտեղից եկար, դու շանթ անունով հրաշք պատանի, թող քո աչքերի փայլը խելագար, անարդարության դատաստանը անի, և դու նուր բաղջիկ, որ սունգայելի, եղել նից եկար այն սև դժողից, խիղճը մարդկային չշիկ մի պիտի, քո այդ սովահար աչքերի շողքից։ Էկ ջան հայրենիք, ինչքան սիրուն ես, սարերը կորած, երկնի մովի մեջ, ջրերը տանուշ, խովերը տանուշ, մենակ բալեքը արյուն ձովի մեջ, քո հողի մերն է, անքին հայրենիք, ախ, քիչ է թե որ մի կյանքով մերնեմ, երնեք ունենամ հազարով մի կյանք, հազար ներ սրտած քեզ մատաղ անեմ, ու հազար կյանքով քո դարդին մերնեմ։ Իմ հայ ժողովուրդ, դու փոքր ես եղել, աղբյուր ես եղել և ոչ թե եղել, դու փոքր ես եղել, եղել ես մի բուր, բայց մեծ է եղել ապդ լիաբուր, դու փոքր ես եղել այն մուրճի նման, որ ձև է տվել ժահրին համար, փոքր, բայց նման այն շաքարին, որ միշտ տվել է վարին ժանին։ Մայիս 28, տոն, անկախության, խինձ ու փերթանքի օրը ցնծության, մեր մշտանորոգ, մշտնչելական, ցարավոր երազ, հարյուր տարեկան։ Մայիս 28,
անվեհեր բորդգում, ցույցազուններու վրեժի ժայթքում, գերդեցինք երկիր, չկնա Հուրաստան, ու արևադենջ մի նոր Հայաստան, մայիս 28, փռունցք է զգանքի, քոյության իմաստ, մեր մեծ սխրանքի, երափույն թրոշ վեհը բարդանքի, ընդմիշտ ծածանի խորուրդ բարձանքի։ Մտքի օրոցքից երբ աշխարհ գա, աշխարհում աշխարհ մորսերը կգա։ Հունքերս լծագն է իմ նժարի, աչքերս նրա զույգ թասերն արի։ Եվ կշրեցի մորս սերը սուրբ, որ ինչքան մեծ էր, այնքան խորն ու նուրբ։ Հիմալայան իբրև կշաքարտ էր, վեր թրապեր էր, հետը իր ժարի։ Ձովերը ծերի, վեր ելան գրգին, վար քաշեց մորս սերը սրբակին։ Աստղափույլերը ծերի կշաքար, նորից մայրի սերը քաշեց վար։ Քո սերը, իմ սիրած, քո սերը ներ ծերի, վեր ու վար արի, ժար, ժարի։ Բայց, երբ անսահման, իմ հայրենիքից մի փուրհող ծերի, եկավ համբուրեց, ժար, ժարի։ Կանգնել ես իմ առջև, երիտասարդ, խարտիշակեղ ու կապուտաչ, իմ մի բուր երկիր, ազատություն, խաղաղություն է քո հայացքը, որ լցվում է աչքերիս մեջ։ Քո անվանակոչության օրն է, երբ Սիմյոնի պես գիրկը սարաքել և ասեցի, տեսա փրկություն, երկիր, մանուկ է, փխրում ու թապշել, վճիտ էր հայացքը դու կաթ էիր ուրում, իսկ ես ջահել ու հպարտ, քեզ պահպանելու ուժով էի լցված։ Գիշեր ցերեկ նույն երգն էի ուկերում, ձայնի տեղակ ծուխ է ելնում այդ երգից, ու ծխի մեջ կսկծում է մի ծերուկ, քելը լավ, քելը էրթանք մրերգիր, արնոտել է ոտքը ճանքից քարքարոտ, մանգաղն ուսաց կաղթի մախաղը մեջքին, դեր քայլում է սարով, ձորով, աշխարով, քել է լավ, քել է էր թանք մերերգիր։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք մեզ ոչ մեկից չենք գերատասում, պարզապես մենք հետ ընդունենք, որ մենք, միայն մենք Արարատ ունենք, և որ այստեղ է բարձրիկ սևանում, երկինքը իր ճիշտ պատճենը հանում, պարզապես Դավիթն այստեղ է գրվել, պարզապես Նարեկն այստեղ է գրվել, պարզապես Գիդեն ժայռից վանք էր դել, քարից շինեձուխ, եթե չում Կավից, ուսուցման համար և աշակերտել, գեղեցկին, բանուն, վսեմին, լավին։ Հիշեր նա, երբ պեկ այսպես լուրու լուրջ, չեցի զվացի սկաց հանգին շուրջ։ Եվ պանակ մեր պեկ խավարի մեջտեղ չէ եղած այսպես լուսակեղ անմեղ։ Հոս խաչեր և հոն ծաղապար լուսուր, խավարի ճոխուն չի թերն են մակուր, ամեն գոմ սեղան, մոմեր, երեցներ, պանակ ճաշական է այս գիշեր։ Են վերջը վարդանքն խապած հետի, ու կա հաղորդվի արյան Փիսուսի։ Թշնամի պանակ ամմին ես խավար, երևա հերուն ու գսա հիվար։ Վաս են Իսուսի, վաս են հայրենյած, հարաչ, վարդանի իր ամարը կորած։ Քիչ հետո արդեն խարնուկն է անհուն, կյանք է գյանք երթան զինվորներն հայուն։ Վարդան իր ջերմակցիով, զրահով, ամենք են առաջ, ամենք ինեքով։ Հաղթեցինք, գսե, Պարսիկը փախավ, ու գինա տալով իր հոգին անպավ։ Ինչպիսի հերոս ընկերներ մերան, մերան չկորան, գրակ է սարդում նրանց աչքնոքից, շանտը շրթունքից, երբ խոսում է ձոան փոխի մեջ դիշտ ու գարիքից, վրեժի ցասման հրով փոփոխված նրանք փեմ ելան, երբ փեմը թարցավ արյունով ներկված զոհերի սեղան։ Ինչպիսի հերոս ընկերներ մերան,
այսօր փանդերում, վաղը ափսորում, միս օրգա խաղանհանելու համար թախիջ թաժանգացինն է սրում։ Բայց հերոսների շուրթերի ծերմոված ուզով չեն սրում։ Հավատում եմ քեզ, իմ հայ ժողովուրդ, քեզ, որ լեռներում այս բարձրի գուրդ, ապրել ես տարել, տարել մաքարել, և քո կրակը միշտ վար ես պահել։ Քեզ, որ առաջին հասկն ես սերմանել, քեզ, որ առաջին գինին ես քամել, լույսի դեմ չոքել հեթանոսորեն, փարաբանել ես ողկույզ ու ցորեն, քեզ, որ կերտող ես տարերում եղել, քարեր ես ձևել, ժայրեր ես պեղել, քարի քար խղճից հանել ես բարին, ազնվությունը տվել խաչքարին։ Մեր աչքին թեմ, գրագից էլ, ալիքի թեմ, հասկերու հեմ, երակույն։ Մեր ցերքի մեջ մարդիրոսի ու հերոսի կտակ ոսկի, երակույն։ Մեր ոտկերուն շահի նման, անմահության ռահի նման, երակույն։ Մեր սրդի մեջ թուն սիրո քույն, հավատքի քույն, հույսի անուն, երակույն։ Իչան հայրենիք, ինչքան սիրուն ես, սարերդ գորած, եգնի, մովի մեջ, չրերդ անուշ, հովերդ անուշ, մենակ փալեքդ արյուն ձովի մեջ, գողին մեննեմ, անքին հայրենիք, ահ, քիչ է թե որ մի կյանքով մեննեմ, եր նեգ ունենամ, հազար ու մի կյանք, հազար ներսդանց, քեզ, մա տաղ անեմ։ Թե երկրի վրա չլար հայություն, ես ստեղծեի պիտի այդ հոգին, զի ձնած եմ ես լոգ ու լիովին, հայ, հայ ապրելու համար կյանքնի պուն, և եթե չլար թրոշ հայրենին, սրդիս փոսորով, հույսիս հագինցով, և որ արյունով են հավածքիս քինով, ես հուր երակույն բիլի ներգեի, թե բագասը լար կարդեսին վրա, ասյուզո շուքին դա դուն մը հայոց, պշուր մը ժայր է, ես աշխարապորդ, կկան ծագեի եթե մասիսյան, և զայն գոծեի պարով, Հայաստան։ Թե հայրենիքից սրպազան հողին, նստել ես սև մուտան փոսոխին, և թու ուզում ես, որ այն չտեսնես, պեկ չէ կուրանալ։ Թե բաբենական քոհին հարգիտակ, լսում ես նրա լուդանքը վայրակ, և թու ուզում ես, որ այն չլսես, պեկ չէ խլանալ։ Թե նա ուզում է հոգիդ խաթարել, աղոտքը դի բիղծ լեզվով գագարել, և թու ուզում ես նզովել նրան, պեկ չէ հավրանալ։ Օ՜վ դու հերավոր, երջանիկ ընկեր, խփիր ականջիդ թմբուկը արթուն, լսիր դու հողին, լսիր դու հողին, դու հողին լսիր, և նա քեզ կասի, թե չկա խտիր, իր զավակների միջև տարակիր, այլ կան փյուրավոր տարապող սրտեր նույն հողի համար, և կան սրտերում վրեժի լեռներ նույն և միևնույն ոսոխի համար, և հոգիներում սիրո ճրվեժներ միայն ձեզ համար, ով հայրենիքում ապրող եղբայրներ միայն ձեզ համար, և միայն, միայն քեզ համար, հեյ, ջան Երևան, հեյ, ջան Երևան։ Արևը պայծար երկնքիդ վրա, Արարատը քեզ լինի պահապան, այգիներիդ մեջ որդը մեղրանա, երթիքների տակ ծիծաղն անպակաս, դեզերը հունցկիդ հսկալեր դառնան, ու հավերժի դեմ հավետ շեն մնաց, հեյ, ջան Երևան։ Ձմեռների դեմ միշտ դալար մնաս, ու պայքարներում մնաս հաղթական, և զավակներիդ համար հերավոր դու լայնաբաց գիրկ դառնաս մայրական, և հերուների ձերքես մեզ օրոր, հեյ, ջան Երևան։ Թոթով լեզվիս մինչ կամենեմ,
Արցակվեցան, փացվեցան, մինչ ծնողքս իմ ցայնեն, խնդացին ու փերկվեցան. Միակ խոսքը որսի, չեր հայր կամ մայր կամ այլ բան, ազատություն ցույց տրավ իմ մանկական փերանեն. Ազատություն ինձ կրտնեց, ճաղադաքիրը բերեն, ազատության թունձին որ, կուզես կրվիր այսօրեն. Օ, պշտոդեք ու ճամպած, քեզի փորձանք կսպասե, ազատություն ծիրովին, այս աշխարը շատ նեղ է. Պիլի հաշնինք, սրպազան լեր գադարիտ, երբ չլեղեղը, ռումպերում կտնե վերջ, ու արյունի ձովեր հակնին ձիազան, երբ մորդված խաղաղության աղավնին, վերաթարնա արղավիրքի վիհերեն, ցիթենի հաշարար ջուղը պերնի, պիլի հասնինք գադարիտ, քաղաքներեն ճամխաներեն թաշերեն, ակսորի խուլ քրիդներու խորերեն, պիլի շարքերը մեր խրող փոթորգին, մեր բավերու ի խնդիր սուրբ երազին, պիլի փշրին մեզ իրար մե ազադող, ճագադակրին սև բազմեշները փոլոր։ Ասկային հրաշտորդարանի գիրակնորյա գրոնական ձրակիրը գավարդենք գորնթացներուն ուղված նամագով, որ գսե։ Մեծ հայուկով գբարձնամ դգրություններովս, որբեսի Քրիստոսի զորությունը իմ մեջս հաստատվի։ Սիրելներ, մեր հայդակիրը գավարդենք բոլորիդ մաղթելով բարի ու խաղաղ շաբաթ։ Աստված բոլորիս հետ միջև հաջորդ հանդիպում, ցտեսություն։